Առաջիններից եք, որ պատերազմի նախաշեմին աղմկում եք, բարձրաձայնում եք, գոռում եք, ինչ որտեղ անգամ եթերներով հայտարարում, որ մեծ թվով սպառազինություն է ձեռք բերել Ադրբեջանը եւ աննախադեպ երևույթ է Թուրքիայի հրամանատարական ամբողջ կազմը վերջին օրերին գտնվում էր 1 տարի առաջ, սեպտեմբերի սկիզբ, եթե չեմ սխալվում, գտնվում էր Ադրբեջանում եւ ըստ էության մենք բավականին երկար ժամանակով էին այնտեղ, որը աննախադեպ էր եւ եղավ այն ինչ եղավ։ 1 տարի անց ինչ ունենք մեծ թվով մարդկային կորուստներ, Արցախի մեծ մասի կորուստ եւ ինչպես նաեւ զինատեսակների մեծ կորուստ ունենք։ Այս հարցին եմ ուզում որ դուք անդրադառնաք, որովհետեւ լավագույնս ծանոթ եք այս զինամթերքներին, որին մենք տիրապետել ենք եւ որը մենք կորցրել ենք։ Խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ուրեմն տեսեք, այս բանը ունենք հետևյալ իրավիճակը, ունենք պարտված պատերազմ, կորցրած 75% Լեռնային Ղարաբաղի տարածքներ, որոշ տարածքներ Հայաստանի Հանրապետությունից են կորցված Սև լճից սկսած Գորիսկապան ճանապարհով վերջացրած, ունենք նոր վտանգներ, ունենք հետևյալ պատկերը։ Պատերազմից հետո Ադրբեջանի Հանրապետությունը ահռելի քանակությամբ սպառազինություն է ձեռք բերել, արդեն ես ամբողջ պատասխանությամբ հայտարարում, որ 10 երկրներից այս տարի սպառազինություն են ձեռք բերել, 10 երկրներից, 10 երկրներ, պատկերացնում եք, չէ՞, սպառազինության չափը։ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսնում են ինտենսիվ վերականգնողական աշխատանքների սպառազինության ձեռքբերման, հասկանում եք Հայաստանում, եթե անկեղծ խոսեմ, շատ էս բային ավելի շատ հայտարարում ասում են, քան ձեռք են բերում, որովհետև ես հիշում եք միշտ ասում եմ բալանսը խախտված է, միշտ պատերազմն է ասում բալանսը խախտված է։ Այդ խախտված բալանսը տեսակ ինչի բերեց։ Հիմա բալանսը հազարապատիկ է խախտվել, Հայաստանը ինչ ասած սպառազինության 90%-ը կորցրել է, ես արդեն բազմաթիվ անգամ եմ հայտարարել, բայց երևի նորից հայտարարեմ 222 հիմնական մարտական տանկ, հրանոթային մարտական տանկ, հիմնական մարտական տանկ եւ հրթիռ հրանոթային հիմնական մարտական տանկ Հայաստանը կորցրել է 222 հատ, որոնց մի մասը վերցրել են Ադրբեջանցիներից զինված, եթե չեմ սխալվում 63 հատ, սա են որ ասում եմ սարքին վիճակում վերցրել, մնացածը խփել ոչնչացրել, հայկական չեմ ասում տասնյակ հետևակի մարտական մեքենաներ, Հայաստանի հակաօդային պաշտպանությունը կատաստրոֆիկ կորուստներ կրել S-300PS, S-300PT, հատկապես S-300PS-ի հրթիռային համալիրների խոցման տեսանյութը նույնիսկ ձեր կայքում էր տեղադրված։ 5 հատ J-330 MKM տորեմ թվակայում գերժամանակակից հրթիռային համակարգեր Հայաստանը կորցրել, իսկ դրանք երկարևոր դեր են խաղում Հայաստանի էշելոնային հակաօդային պաշտպանության կազմում, Հայաստանի հակաօդային պաշտպանության դերում լրջագույն դերն են գերժամանակակից հրթիռային համակարգերը J-330 MKM տորեմ թվակայում, որից 5 հատ Հայաստանը կորցրեց։ Էլ չեմ ասում տասնյակ J-330 M3 ասակայում զենքթրթրային համակարգեր, որոնք Հայաստանի հակաօդային պաշտպանության հիմքն էին հանդիսանում, զուտ քանակով, որտեղ շատ են Հայաստանը ահռելի քանակությամբ դրանց կորցրեց։ Թվակադեւնած M4 կուբ M4 զենքթրթրային համակարգը հայկական կողմից խոցեցին որոշ ուղղություններով նույնիսկ սաղցալմատ վերցրին զորահանդեսի ժամանակ էլ ցույց տվին։ Թվակադինից կրուկ զենքթրթրային համակարգերն են խոցված ոչնչացված, ել չեմ ասում S125-երը, S125-ը եւ AM զենքթրթրային համակարգերն են ահագին մեծ քանակությամբ խոցվել պատերազմի ժամանակ։ Հայաստանը կորցրել է 5 գրոհիչ ինքնատիպ, իմ հաշվարկով 5-ն են, 4-ի մասին ես խոսել եմ անցած անգամ, որ հենց հայկական կողմն էր խոցել, մեկն խոցել են ադրբեջանցիներից զինված ուժերը, առնվազն 1 մարտական ռազմական ուղղաթիռ Հայաստանը կորցրել։ Հայաստանը ահռելի քանակությամբ սպառազինություն ա տվել Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև եթե դուք այդ օրերին հիշում եք, ես այսօր բարձրաձայնում էի հետեւյալ իրավիճակի մասին, որ հայկական կողմը ստրատեգիական ճիշտ չի նահանջում, հայկական կողմը նահանջում է ահռելի սպառազինության պահեստներ թողելով Ադրբեջանի Հանրապետությանը։ Այդ տեսանյութը ես որ տեսա, ես երկաժանակ ուշքի չեկա Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարության պաշտոնական YouTube-յան կայքում զորամասերը հայկական կողմից վերցրած զորամասերն էին, ահռելի քանակությամբ սպառազինություն, ահռելի քանակությամբ գերժամանակակից սպառազինություն, նույնիսկ արկղեր, որ հենց բացված չէին, ասենք ես նայում էի կադրեր հրապարակում էին զորամաս, հայկական կողմի բաց թողած զորամաս, հայկական կողմի լքած զորամաս։ Հայկական կողմը իմ մոտ հարցեր առաջանում, ոնց եղավ, որ այդ զորամասը հայկական կողմը ուներ ստրատեգիական նահանջի դոկտրինա։
հայկական կողմը ուներ ամեն զորամաս ուներ օբյեկտնա մինա F-10-ից, հատուկ ականա, որը ստեղծված է ինժեներական կառույցներ ոչնչացնելու համար։ Այդ ականները պահում են նրա համար, որ եթե դու նահանջելուց լինես, այդ ականը տեղադրես քո զինպահեստում, նահանջելու ժամանակ կամ ռադիոկապի միջոցով կամ տայմերով ինքը ավտոմատ պայթում է, այդ ամբողջ զորամասը ոչնչացնում, որ հակառակորդին չհասնի։ Բոլոր զորամասերում Հայաստանի կարելի է ականներից տասնյակ զորամասեր Ադրբեջանի Հանրապետությունը ստացավ։ Տասնյակ զորամասեր։ Գեր ժամանակակից պարազնություն, որ նույնիսկ արկղերը չէին բացել։ Ձիցկա 333 վերբա զենթարթերային համակարգերը։ Ձիցկա 129 Կարնետ-E հակատանկային կարողորդերային համակարգերը, արկղերը սկի բացված չէին։ Պատկերացնում եք ինչ եմ ասում։ Հայաստանի օդի խնդրեմ ուներ, իսկ այդ բան պահեստներում անտեր կներեք, անտեր գցած, բան արկղը չէին բացել, Ձիցկա 333 վերբա զենթարթերային համակարգի աշխարհի ամենայն ժամանակակից զենթարթերային համակարգը Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ պատերազմի օրին ուղարկում էր Հայաստանի Հանրապետություն։ Արկղը բացած չէր Ադրբեջանի, ընդ որում ինդեքսը վրան կա, դրա Ադրբեջանությունը նկարել են այդ ամեն ինչը կա, առելի պահեսներ, էլ չեմ ասում զորամասերում, առելի հույժ գաղտնի հետախուզական ինֆորմացիա, ամեն զորամասում կան թղթապնակներ, պապկաներ, թղթապնակներ, վրան գրած է հույժ գաղտնի, այսինքն հետախուզական ինֆորմացիա պարունակող, պետական լիք գաղտնիքեր պարունակող, այդ զորամասերում այդ առելի այդ ինֆորմացիան մնաց Ադրբեջանի Հանրապետությանը։ Պատկերացնում եք։ Հիմա կարողացել ենք 1 տարի անց, օրինակ ինչ ենք արել վերականգնելու այն մեծագույն կորստները, մարդկային կորստները ավերադարձ են, բայց բանակն է պետության հիմքը, մենք ինչ ենք արել վերականգնելու։ Իրականում ավելի շատ խոսել ենք, քան թե արել ենք։ Մեր շնորհակալություն Ռուսաստանի Դաշնությանը, որ իր սեփական զինված ուժերից որոշ սպառազինություն ուղարկել Հայաստանը, որ Հայաստանը լրիվ կներեք մերկ չմն անհարմար ինքնում ասեմ, բայց փաստն է փաստ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը վիճակել չի առնի, որովհետև Հայաստանը նախ այնպես սպառազինություն է կորցրել, որ առնել օրինակ Ձիցկա 330 կայմ տորեմ դվակայումները խոցված։ Գիտեք քանի երկիր է հիմա պայմանագիր ստորագրել, որ առնի։ Այդ զենթարթերային համակարգից համ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են հիմա ստանում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունն ինքն է լուր վտանգների առաջ Ուկրաինան, Դոնբասը, Ղրիմը եւ այլն։ Համել էքսպորտային տարբեր երկրներ արտահանում է։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը չի կարող համ իր զինված ուժերի կարիքները հոգա, համ էքսպորտ արտահանի մի հատ Հայաստանի նոր արտադրի ուղարկի, այսինքն Հայաստանը մի քանի տարի հետ մնաց։ Էլ չեմ ասում, նայեք, զինտեխնիկա կորցնելը մի բան է, պատրաստված զինծառայող կորցնելը մի բան է։ Հայաստանը ԱԳ-ին փողային հրետանի է կորցրել, հարյուրավոր։ Երևի ես կարող եմ միացնել սուպեր թիվ ասեմ, բայց հավատացեք, երևի մի 195 հատ թնդանոթ կորցրել է Հայաստանը հրանոթ։ Պատերազմի ժամանակ 195 հատ եւ մենակ մի տեսակետ։ Հրետանավոր պատրաստելը դա ոնց ասեմ, ընդհանրենք Ռուսաստանի Դաշնությունը հրաշքով առանձին սպառազինություն ուղարկեց Հայաստանին։ Հրետանավոր Հայաստանը կորցրել է հրետանավորներ, զինծառայողներ մեծ քանակությամբ։ 10 տարի, չէ՞, հրետանավորին 5 տարի դու պիտի պատրաստես, եթե որպեսզի նա պրոֆեսիոնալ հրետանավոր լինի։ Դու պատմում ես հրետանին այդ ինչ մասնագիտություն է, մաթեմատիկական լուրջ հաշվարկների հետ կապված։ Հրետանավոր պատմում ես ինչ առելի գիտություն է։ Հրետանավորին պատրաստելու համար պետք են տարիներ։ Հայաստանը այդ տարիներ չունի։ 4 տարի հետո եթե խաղապաները գնացին ինչ է լինելու, Հայաստանը կանգնելու է երկու հզոր հակառակորդների հետ։ Հայաստանը կորցրել է հիմնական մարտական տանկեր, ասեց 222 հատ մենակ ես եմ հաշվել, Հայաստանի հիմնական մարտական տանկը կորցրել, 222 հատ էլ մենակ ես եմ հաշվել, շատ հավանական է ավել են։ Հայաստանը Ադրբեջանի Հանրապետությունը, երբ որ 13 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերեց T-90 Obyekt 188 Վլադիմիր հիմնական հերթերանոթային հիմնական մարտական տանկերը, նստեց Ադրբեջանությանը $1 միլիարդ, 94 հատ, 3 տանկային բատալյոն, 94 հատ, նստեց $1 միլիարդ Ադրբեջանի Հանրապետության համար։ Հայաստանը չի կարող այդ նորից առնել։ Նույնիսկ ներշուկայական գներով Հայաստանի որ Ռուսաստանի Դաշնությունների բան ինքնարժեքով է, Հայաստանը ունակ չի դառնի։ Հայաստանին միշտ Ռուսաստանի Դաշնությունը 2008 թվականի Վրաստանի հետ պատերազմից հետո ինչ перевооружение սկսվեց այդ ծրագրի Ռուսաստանի Դաշնությունում 80-ականների հիմնական մարտական տանկերը, օրինակ T-72 Obyekt 184, որ Հայաստանն էլ ունի, ուղարկում էին իրենց պահեստները, այնտեղից էլ որ արդեն չեն օգտագործել ընկերական կարգով ուղարկում էին Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի տանկային զորքերը կախված էին, ստեղ բան է, բաղկացածին այդ հիմնական մարտական տանկերից։ Սկսվեց Ուկրաինայի հետ պատերազմը, Ռուսաստանի Դաշնությունը սկսեց օգնել նաև Դոնբասում, ուկրաինացի բան
Լուգանսկում ու Դոնեցկում պրոռուսական ուժերից։ Սկսեց այդ ուղարկել այդ պայեսներից, համ Հայաստան էր ուղարկում, համ Ուկրաինա էր ուղարկում, Ասադը պատերազմի մեջ Սիրիա, համ Սիրիա էր ուղարկում, իսկ Սիրիայում այնպեսի թեժ մարտեր էին, որ Ասադի կառավարական զորքերը ամեն օր 11 հիմնական մարտական տանկեր էին կորցնում։ Հիմա Հայաստանը ահագին ուղարկեց, Հայաստանը իր ոչ պաշարը կորցրեց, հիմա Ռուսաստանի Դաշնության այդ պայեսները դատարկվել են։ Այդ 80-ականների ինչ Ռուսաստանի Դաշնություն Պերևոորժեն ինչ նորերը ստանում էին այնտեղ, այդ հները այդ 80-ականների ուղարկում անկարեն, այնտեղից Հայաստան, Ուկրաինային ուղարկում, Սիրիային ուղարկում, կես ծախում էին Լաոսին ու Վիետնամին, որտեղ Լաոսն ու Վիետնամն էլ նորը չեն կարող առնել։ Հիմա այդ պայեսները դատարկվել են, Հայաստանը նորը չի կարողանալու առնել, որտեղ 94 հատը Ադրբեջանցիան առաջ 1 միլիարդ դոլար։ Այդտեղ մենակ տանկը հիմնական մարտական տանկը չէ, սա իր համար հատուկ տրենաժորներ են առնում, ստատիստիկի, դինամիկի։ Իր կոնտրոլը-պրավերչնի մաշինը, որը դեպքին ադրբեջանցի տանկային զորքերը բավական էֆեկտիվ, որտեղ լավ սպասարկում են, հատուկ կոնտրոլը-պրավերչնի մաշինը, որ լավ ամբողջ տեխնիկական պարամետրին լավ սպասարկում է։ Տրենաժորներ են առնում, հատուկ կոնտրոլը-պրավերչնի մաշինը ռազմամթերքի համար։ Այդ ամեն ինչը, ել չեմ ասում, պահեստամասեր են առնում, հատուկ տեղ սպասարկում չէ, այդ նստեց 1 միլիարդ, Հայաստանը չունի 1 միլիարդ դոլար, որ մենակ հիմնական մարտական տանկի, Հայաստանը 1 Հայաստանի պաշտպանը բանան այդքան չունի, հասկանում եք։ Այսինքն կա լուրջ պետական խնդրի առաջ է կանգնել Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, բան, այս ամենին զուգահեռ մոտ 30 րոպե առաջ արդեն տեղեկություն եկավ, որ Գեղարքունիքի ուղղությամբ թշնամին այսպես անցել է սադրանքի, ինչի արդյունքում հայ զինծառայողը վիրավորվել, երեք մեզ մոտ Նիկա Բադալյանն էր հայտարարեց, որ ստրատեգիական նշանակության բարձրակետերը Գեղարքունիքի մարզում գտնվում են թշնամու վերահսկողության տակ, մենք կարող ենք դրանք վերադարձնել, բայց որևէ քայլ չի արվում, որովհետև հայ զինվորին տրված է հրաման չկրակել, առաջ չգնալ։ Զինվորների թիմները այդ հատվածում կրճատվում են մերը, հակասությունները, որ Ադրբեջանին ավելանում է։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Հիշում եք, ես ամիսներ առաջ ես մոտ ասում եմ, որ ադրբեջանությունը բոլոր ուղղություններով ամենալավ դիրքերը վերցնում է։ Ու ասում է, որ սարային պայմաններում բարձրուկ վերցնելը, որը վերահսկվում է միջպետական ճանապարհները, Հայաստանի սնուցման Հայաստանի առաջնամասային դիրքերի սնուցման բոլոր այդ ճանապարհները այդ բարձունքից վերահսկվում են։ Խաղաղ պայմաններում թույլ է տալիս շատ լավ այդ բարձունքների հետախուզությունը իրականացնել անձն աչքով վերևից վերահսկում ես հակառակորդից, այսինքն հայկական ուժերի տեղաշարժը։ Մեկ պատերազմի ժամանակ էլ կրակի տակ է սպանում, որտեղ վերևից ավելի հեշտ է կրակել, քան ներքևից։ Բոլոր այդ դա մենակ Գեղարքունիքի մասում չի, բոլոր տավուշով ամեն ուղղությամբ ամենաբարենպաստ դիրքերը այս վահին վերցրել են եւ վերահսկում են առաջնագիծը սնուցող հայ Գորիսկապան ճանապարհ է վերջից շտանում։ Հիմա ես մի բան ասեմ, Գորիսկապան ճանապարհը գիտեք ինչ է նշանակում։ Օրինակ շատերը դրա մասին նորմալ գիտեք այդ ինչ է նշանակում։ Երբ որ պատերազմը ավարտվեց, հաջորդ իմ ասուլիսը ձեզ մոտ դա եղել է պատերազմից մի քանի շաբաթ հետո, եթե չեմ սխալվում, ես ասացի, հենց հիմա սկսեք ալտերնատիվ ճանապարհ սարքել, կատաստրոֆա է լինելու։ Ասացիք, օրը գալու է, կանգնելու եք կոտրած դաշտակի առաջ։ Այսօր Հայաստանը կանգնել կոտրած դաշտակի առաջ։ Հիմա տեսեք ինչ է նշանակում։ Գորիսկապան ճանապարհը ինչ է, օրինակ Սյունիքը երկու կողմից սեղմված է։ Մի կողմից Նախիջևանի Քինավար Հանրապետությունն է, մի կողմից արդեն դե գիտեք, Զանգելան ու Կուբատլին Քիլբաջան ասել են ադրբեջանցու, մի կողմից էլ այն կողմը բանը ադրբեջանական կողմից է սեղմված։ Զանգելան ու Կուբատլին ասել են Ադրբեջանի Հանրապետության։ Հիմա նայեք, Սյունիքում այդ Գորիսկապան ճանապարհով Հայաստանի զինված ուժերը ստանում են սնուցում, ռազմամթերք, սննդամթերք, զինտեխնիկան փչանումա պահեստամասերը այդ ճանապարհով են տանում, որ Սյունիքի զորամասերում վերանորոգեն, չէ՞, կամ մանավանդ այնտեղ տեխնիկա որ փչանումա, պետք է բերես օրինակ Չարենցավան, քարշակները ուղարկում ես, որ բերես այդ մտնումա այդ ճանապարհով։ Ինչ ասեմ, ռազմամթերքից, փամփուշներից է, հրետանային արկով վառելիք է պետք զինված ուժերի, զինտեխնիկայի վառելիք է պետք, այդ վառելիքը սուկա վառելիքային նյութերը, գարիշ սպասիչնի մատերիալ մտնում է այդ բանով, Գորիսկապան ճանապարհով։ Հիմա որտեղ Հայաստանի Հանրապետությունն ընդունում է, չէ՞, դա Էյվազլին է արդեն։ Հայաստան պաշտոնապես ընդունում է, որ Էյվազում է Ադրբեջանի Հանրապետությունը իր ոստիկանությունը իրանց սուվերեն տարածքում որ բռնեցին ու փակեցին Հայաստանի զինված ուժերը Սյունիքում կտրվելու են սնուցումից, ոչ վառելիք սուկա նյութեր են ստանալու, ոչ ռազմամթերք են ստանալու, բանը դե գիտեք որ ռոտացիոն կարգով, ասենք զինծառայություն ավարտեց, պետք է ես խումբ, ասենք այս զորա պրիզիվը կամ այս զորակոչը հետ կա, նորը գնա, չէ։ Նորը չեն թողելու մտնի Սյունիք։ Իրանց ճանապարհն ասում են չէ, հետո Պետք է ասում եք, ես մի ուրիշ բան ասեմ, Սյունիքում շատ զորամասեր կան, որտեղ հրամանատարները մասնակցել են Առաջին Ղարաբաղյան պատերազմին եւ հետախուզում են Ադրբեջանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Ճիշտ է, հիմա նայեք։
Երևանից գնում այդ հրամանատարը օրինակ Մեղրի զորամաս, չէ՞։ Մտնելու այդ ճանապարհով։ Այսինքն պետք է այդ ոստիկանական անցակետն անցնի թե չէ։ Այնտեղ Ադրբեջանցը ոստիկանություն ձերբակալելու ու արկելու են Բաքու դատեն, որպես պետական ծանր հանցագործ, ճիշտ է։ Բայց ուրիշ ճանապարհ չկա, էդ է։ Հայաստանը կանգնած է կատաստրոֆայի առաջ, պատկերացնու եք ես ինչ եմ ասում։ Հիմա այս նույն վտանգը գալիս է անկլավների շուրջ։ 3 հատ անկլավ կա։ Քյարքին ու բանը Տիգրանաշենը, որ Քյարքին է արկա սովետական ժամանակ, խոսքը Տիգրանաշենի մասին է։ Պլյուս 2 անկլավներ, մեկը բանում է Իջևան Բերդ ճանապարհը, մյուսը Իջևան Նոյեմբերյան ճանապարհի վրա է։ Անկլավները վերցրին նույն սցենարը լնելու է, փակելու են, սա Հայաստանի կեսը կտրվելու է։ Պատկերացնում ինչ եմ ասում։ Այսինքն Հայաստանը 4 կողմից ես շուտ ես ասացի երասխում սկսել, որտեղ երասխից Մարիից գնում էին դեպի Քյարքի, հենց Տիգրանաշեն։ Անկլավին էին մոտենում այդ լարվածությունը, ես որ նայում ես, որ սկսվել Նախիջևան, չէ, Նախիջանի հանրապետության ուղղությամբ։ Այդ ամիջը այս մի շղթան է։ Եվ եթե մենք հիշում ենք ինչ սպառազինություն են մենք այս տարի ձեռք բերել,